2018 թվականից Գյումրիի պետական սիմֆոնիկ նվագախումբը մենակատարների շքեղ նախագծերում հանդես եկավ գալա համերգներով, որտեղ մենակատարները փոքրիկներն են մեծերը նվագակցողները։ Նախագիծը մեկ հնարավորություն է փոքրիկ երաժիշտ կատարողների համար պրոֆեսիոնալների հետ նվագել և ոչ միայն։ Նախագիծը մեկ այլ կարևոր ուղերձ ունի. Սերունդների երկխոսության արդյունքում բացահայտել լավագույններին։ Իրենց ձգտումը դեպի դասական արվեստը ավելի է ուժեղանում և իրենք ավելի շատ են ուզում դառնալ հենց դասական երաժշտության կատարողներ։ Մենք շկերտից ունեինք մասնակից, որը նստած էր նվագախմբի երաժիշտներից հենց իր դասատուի կողքին նստած նվագում էր և սովորում է և ճաշակ է զարգացնում նվագախմբի կազմի հետ փորձ անելուց, համերգ նվագելուց։ Սիմֆոնիկ նվագախմբի դիրիժորը պատմում է 16-ամյա հոբոյահար Վարդուհի Բարսեղյանի մասին։ 16-ամյա երաժիշտը մեծ բեմում ու մեծ նվագախմբի հետ հանդես գալով բացահայտել է իր մասնագիտական ներուժը։ 21-ամյա Տիգրան Կարապետյան ևս մենակատարների շքերթ նախագծի մասնակից է։ Ջութակահար է, երաժշտական բարձրագույն կրթությունը նոր է ավարտել։ Հասցրել է մի քանի համերգներով հանդես գալ սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Նմանատիպ միջոցառումները շատ պատասխանատու են ավելի, որովհետև թիգունքում գտնվում է սիմֆոնիկ նվագախմբ, դիրիժոր, լրիվ ուրիշ ասպարեզ, ուրիշ ընդանիք, ուրիշ ոգևորություն։ Սա երիտասարդ երաժշտի վերջին համերգն էր Գյումրիի սիմֆոնիկի հետ։ Վաղը զորակոչվում է հայկական բանակ, բայց վստահ խոսք է տալիս, ծառայությունից հետո համալրելու է սիմֆոնիկ նվագախմբի մեծ ընտանիքի շարքերը։ Իհարկե, հետ կավեմ, շարունակելու եմ ուսումս, արդեն որպես աշխատող ներգրավելու եմ սիմֆոնիկ նվագախմբի շարքերը։ Ջութակը իմ կյանքն է, իմ երաժշտությունը իմ կյանքն է, ես առանց որի չեմ կարող շարունակել իմ հետագա կյանքը։ Սիմֆոնիկում նվագելը շատ դժվար է, քանի որ պետք է լինես լավ երաժիշտ։ Ես շատ երջանիկ էի, որ նվագում եմ նվագախմբի հետ։ 10 տարեկան Եվայի երաժշտական տաղանդը գենետիկորին է փոխանցվել։ Աղջինակը սիմֆոնիկ նվագախմբի դիրիժորի դուստրն է։ Անկեղծանում է, թե հայրիկը փոքրիկ ջութակահարուհու հետ պարապմունքներում խիստ է, ինչն իր արդյունքը տվել է։ Փոքրիկը մեծ նվագախմբի հետ առանց կաշկանդվելու բեմ է բարձրանում։ Մենակատարների շքերթի երրորդ նախագծի մասնակիցներին սիմֆոնիկ նվագախմբի երաժիշտների անունից հավաստագրեր հանձնվեցին։ Գյումրիի պետական սիմֆոնիկ նվագախումբը այս համերգաշրջանը հայտարարեց փակված։ Նորը կբացեն սեպտեմբերին համերգային նոր նախագծերով ու ծրագրերով։ Ավելի հետաքրքիր ծրագրեր պետք է ունենանք, մեկը արդեն կա, Սիրիայից ունենք երաժիշտ, որը օգոստոսին գալու է Հայաստան և ցանկություն է հայնել։ Հետևելով մեր Facebook-յան էջին, ինքը շատ հավանություն է տվել մեր կատարած աշխատանքին և ցանկություն է հայտնել մեզ հետ ելույթ ունենալու։ Նոր համերգաշրջանում սիմֆոնիկ նվագախմբի մենակատար թավջութակահար Միքայել Պետրոսյանն իր մենակատարումներով ուղեգիր է ստացել և Հայաստանը կներկայացնի թավջութակի միջազգային փառատոնում, որը կանցկացվի Սարատով քաղաքում։ Էլիզա Ֆրանգլյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։